Բարի երեկո, եթերում ABC լուրերի ամփոփիչ թողարկումն է, ես Գառնի Մութաֆյանն եմ եւ հիմա կներկայացնեմ օրվա գլխավոր իրադարձությունների ամփոփագիրը Հայաստանից եւ աշխարհից։ Իրավապահները կրկին Գյումրիում էին, նոր ձերբակալություններ քաղաքապետարանում։ Նոր մանրամասներ Սամվել Կարապետյանի գործի վերաբերյալ փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել։ Նզովք, որը չներեց իշխանությունը, ինչի համար են հետապնդում Արշակ Սրբազանին, ինչ վճիռ է կայացրել դատարանը։ Հայտնի է, թե որ եկեղեցում Փաշինյանը պատարագի կմասնակցի այս կիրակի, ով է պատարագիչը։ Աղտոտված օդի դեմ պայքարի միջազգային փորձը, որ երկրներն են հաջողել այս գործում եւ որ օրինակները կարող են գործածել մեր երկրում։ Գյումրիում զանգվածային անկարգություններ կատարելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում 4 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, որոնցից 2-ը ձերբակալվել է։ Ըստ մեր ունեցած տեղեկության այսօր աշխատավայրից ձերբակալել են Գյումրիի փոխքաղաքապետ Ավետիս Առաքելյանին ու կոմունալ բաժնի պետ Արտյոմ Չադրյանին։ Նոր մանրամասներ կան նաև Սամվել Կարապետյանի գործի վերաբերյալ։ Փաստաբան Արամ Վարդևանյանը հայտարարել է, որ վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի դատավոր Ժենյա Մելիքսեթյանի Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքի երկարաձգման դեմ փաստաբանական խմբի ներկայացրած բողոքները վարույթ են ընդունվել։ Դատարանը բողոքների քննությունն իրականացնելու է գրավոր ընթացակարգով, չնայած մենք միջնորդել էինք այն իրականացնել բանավոր կարգով, գրել է Վարդևանյանը։ Դատական ակտի կայացման օրը դեկտեմբերի 11-ն է։ Իդեպ քննչական կոմիտեն վերադարձրել է Anti-Fake AM լրատվական կայքից առգրավված տեխնիկայի մի մասը, տեղեկացնում է խմբագրությունը։ Վերադարձրած տեխնիկայի թվում բացառապես այն սարքավորումներն են, որոնց առգրավումը զավեշտի ժանրից էր եւ անգամ տեսականորեն չէր կարող որևէ պարագայում հետաքրքրություն առաջացնել քննչական մարմնի համար։ Նախաքննական մարմինը մոտ 22 օր ուշի ուշով զննել է տեսախցիկների եւ խոսափողների շտատիվները, ձայնի որակի կարգավորիչները, խոսափողները, դրոններ ու տեսախցիկները, լարերն ու էներգաբանկերը եւ զարմանալիորեն քրեական գործի համար հետաքրքրություն ներկայացնող ոչինչ չի հայտնաբերել ու տեխնիկայի այդ մասը վերադարձրել է։ Խմբագրությունից առգրավված համակարգիչներն, անվտանգության տեսախցիկների, DVR-ը, լրագրողների անձնական գործածման համակարգիչներն ու աշխատանքային նոթատետրերը դեռևս գտնվում են նախաքննական մարմնի մոտ, հայտարարել է լրատվամիջոցը։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մասիս Մելքոնյանը որոշել է Արշակ arczepiskopos Խաչատրյանին կալանավորել 2 ամսով։ Քննչական կոմիտեն ժամեր առաջ մանրամասներ է հայտնել, թե ինչու է ձերբակալել, ապա կալանավորել Արշակ Սրբազանին։ Քննչական կոմիտեն մանրամասներ է ներկայացրել Արշակ Սրբազանի գործից, ըստ տարածած հաղորդագրության, իբր Արշակ Սրբազանի ցուցումով 2018 թվականի հուլիսի 7-ին Դիվանատան քարտուղարի բջջային հեռախոսով լուսանկարել է Դիվանատան ընդունարանում կախված ակցիայի մասնակցին պատկանող պայուսակը, ապա լուսանկարը վայբերով ուղարկել է Սրբազանին, ինչից հետո պայուսակի մեջ իբր դրել են մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Նիստից առաջ փաստաբանները հայտնել էին, որ առանձնապես ակնկալիքներ չունեն Արշակ Սրբազանը պատրաստ է միանալ կալանավորված մյուս բարձրաստիճան հոգևորականներին։ Պնդում են, թե այս գործի մեջ իրավագիտություն չկա։ Սրբազանը միայն ծիծաղել է այս ամենի հետ կապված, որովհետև այս ամենը արդեն ծիծաղելու է եւ զավեշտալի է եւ ամոթալի է։ Գիտեք, նույն տրամաբանությամբ, եթե որևէ բուհի տարածքում որևէ ուսանողի մոտ թմրադեղ հայտնաբերվի, նույն տրամաբանությամբ կարող են ասել դեկանը կամ ռեկտորն է դա կազմակերպել, այսինքն մենք արդեն գործ չունենք իրավաբանության հետ։ Արշակ Սրբազանի դեմ ցուցմունք չկա, ուղիղ ցուցմունք չկա։ Ինչպես? Կասկածով է հայտնել, որ սապարկում է։ Տարբեր անձինք դրա մասին հետո խոսենք։ Այդ անձը այդ թվականին, այդ ամիսներին օրինակ գործակնություն անցել է, արդյոք օգտագործել է թմրամիջոցը։ Չգիտեմ, չունեմ այդ նյութեր։ Դրանք են, չէ՞, բայց չունեմ նման նյութեր, չգիտեմ էլ ում մասին է խոսքը։ Սակայն քաղաքական ու հասարակական գործիչները համոզված են, որ խնդրի արմատներն ավելի խորն են թաղված։ Արշակ Սրբազանին իշխանությունը չներեց Ծիծեռնակաբերդի բարձունքից արած նզովքի համար։ Ով է կալանավորված արդեն 4-րդ Սրբազանը, Արշակ arczepiskopos Խաչատրյանը, ինչ նզովքի մասին է խոսքը ռեպորտաժում։
Արշակ arczepiskopos Խաչատրյան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետն է, 52 տարեկան։ Ծնվել է Արմավիրի Ոսկեհատ գյուղում, ավազանի անունը Սամվել։ Սովորել է Գևորգյան հոգևոր ճեմարանում, 1997 թվականին գերազանցությամբ պաշտպանել է ավարտաճար հնդկահայ գաղութը եւ Մայրաթորի նվիրականությունը Հնդկաստանում թեմայով։ Նույն տարում էլ ձեռնադրվել է կուսակրոն քահանա, 2001 թվականին պաշտպանել է վարդապետական թեզ նվիրականությունը հայոց եկեղեցում թեմայով եւ ստացել վարդապետական աստիճան։ 2003-ից 2005 թվականներին դասավանդել է Գևորգյան ճեմարանում որպես 5 կտակարանի մեկնության, վարք սրբոցի եւ եկեղեցական երաժշտության դասախոս։ 2004 թվականի սեպտեմբերի 26-ին ստացել է եպիսկոպոսական օծում։ Արշակ Սրբազանն ավարտել է ԵՊՀ իրավաբանության ֆակուլտետը, մասնագիտությամբ իրավաբան է։ 2023 թվականին արժանացել է arczepiskoposi կոչմանը։ 1996-ին կազմել եւ հրատարակել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը եւ Սուրբ Էջմիածին հայ գեղարվեստական գրականության մեջ Անդաստանում գիրքը։ 2004-ին հրատարակել է նվիրականությունը հայոց եկեղեցում 10-ից 19-րդ դարերում աշխատությունը։ 2019-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակությունը տպագրել է Տեր Արշակ arczepiskopos Խաչատրյանի քարոզխոսությունների գիրքը, որոնումներ վերնագրով։ Արշակ Սրբազանի եւ գործող իշխանության հարաբերությունները սրվեցին Ծիծեռնակաբերդի բարձունքից հնչած հայտնի նզովքից հետո։ Ով Փորձում է ջնջել կամ կասկածի տակ առնել հայոց ցեղասպանության իսկությունը, նզովյալ պիտի լինի սերնդեսերուն։ Ով փորձում է ջնջել պատմական մեր հիշողությունը, անիծյալ պիտի լինի նրա ու նրա ընտանիքի անունն ու հիշատակը հավիտենապես։ Ով պայքարում է եկեղեցու դեմ հավիտենական դատապարտության ու ամոթի խարաննող պիտի հիշի պատմության մեջ։ Ով խարխլում է հայոց ընտանիքի հիմքերը, զրկված պիտի մնա ընտանեկան հայրից և ընտանեկան ջերմությունից։ Ով հրաժարվում է հայրենի հողերից, անիծյալ և աստանդական պիտի դառնա եղբայրասպան Կայենի նման։ Վերջերս անհայտ ծագման տելեգրամալիքը հրապարակել էր ինտիմ բնույթի տեսանյութ, որը վերագրում էին Արշակ Սրբազանին, սակայն վերջինս հերքել էր իր կապն այդ տեսագրության հետ։ Փորձագետը տեսագրության մեջ պատկերված անձի եւ համացանցից որպես նմուշ վերցված Արշակ Սրբազանի լուսանկարը համեմատել է իրար հետ եւ քանի որ նրանցում պատկերված անձանց ճակատային շրջանի, քթային շրջանի եւ կզակի շրջանի ձևը նաեւ սանրվածքը համընկնում են եւ այն հանգամանքը, որ երկուսն էլ կրում են ակնոց, եզրակացրել է, որ լուսանկարներում պատկերված է միևնույն անձը։ Փորձագետը նայել է լուսանկարներին ու ասել՝ հա էլի, նման են իրար։ Պարզ չէ, որ ցանկացած մեկին ցույց տաս այս տեսագրությունն ու Արշակ Սրբազանի նկարը նա էլ կասի նման են իրար։ Սա է ձեր փորձաքննությունը։ Իսկ ամենակարևորը փորձաքննության անվանումից թեև տպավորություն է, որ պետք է ստուգվեր նաև տեսագրության իսկությունը, բայց դա չի արվել։ Այսինքն քննչականին չի հետաքրքրել, թե տեսագրությունն իրական է արդյոք, թե օրինակ արհեստական բնականությամբ ստեղծված, կամ հնարավոր է, որ մոնտաժման միջոցով է ստեղծվել այդ տեսագրությունը։ Այս ամբողջից ելնելով կարող ենք հստակ պնդել, որ քննչական կոմիտեն հաստատեց Արշակ arczepiskopos Խաչատրյանի պնդումն առ այն, որ տեսագրության բովանդակությունն իր հետ առնչություն չունի։ Հերքումից մեկ օր չանցած ազգային անվտանգության ծառայությունը քննչական կոմիտեի շենքում ձերբակալեց Մայրաթորի դիվանապետ Արշակ arczepiskopos Խաչատրյանին 2018-ին վեհափառի դեմ ակցիա իրականացնողներից մեկին վարկաբեկելու նպատակով վայուսակում թմրամիջոց դնելու մեղադրանքով։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր Մասիս Մելքոնյանը որոշել է Արշակ arczepiskopos Խաչատրյանին կալանավորել 2 ամիս ժամկետով։ Իսկ երբ տեղի ունեցողին իրավական տեսանկյունից զատ նայում ենք նաև քաղաքական ու քաղաքական տեխնոլոգիաների պրիզմայով, փազլը ամբողջանում է։ Քաղտեխնոլոգները համոզված են սրբազաններին ձերբակալելու, կալանավորելու եւ իրավաբանների բնորոշմամբ աբսուրդային գործերով ազատազրկելը ունի հստակ նպատակ։ Գործող իշխանությունը հող է նախապատրաստում ավելի վատ սցենարների համար։ Նախապատրաստում է հասարակությանը թմրեցնելով գիտակցությունը գալիք ավելի մեծ աղետին կամ աղետներին դիմանալու եւ չդիմադրելու համար։ Օվերտոնի պատոհանը բացված է, ով կլինի հաջորդը, Անահիտ Սարգսյանի ռեպորտաժում։ Մայրաթորի դիվանապետ Արշակ arczepiskopos Խաչատրյանը դարձավ Հայաստանում կալանավորված 4-րդ սրբազանը։ Նրա նկատմամբ կիրառվեց երկամսյա կալանք։
Վերջին ամիսներին հանրության ուշադրության կենտրոնում հայտնված Արշակ Սրբազան նորեր առաջ էր ասուլիս հրավիրել ու պարզաբանումներ տվել իր անվան հետ կապված տեսագրությունների եւ այլ հարցերի վերաբերյալ։ Այժմ էլ նրան թմրանյութերի գործով է մեղադրանք առաջադրվել։ Ինչ նպատակ ունի ձերբակալությունների այս շարքը, ով է լինելու հաջորդը եւ ինչի է փորձում նախապատրաստել հանրությանը իշխանությունը։ Արժե պատիվ ունեմ դաշինքի պատգամավոր Աննա Մկրտչյանը կարծում է, որ պարզապես գտել են ինչ-որ մի բան, որը կարելի է կարկատել եւ բերել դատավոր Մասիս Մելքոնյանին, որը նույնիսկ չի էլ կարդա իրեն մակագրած կալանքի հիմքերի մասը։ Կարծիք կա, թե հաջորդը վեհապարն է լինելու։ Մեկ վայրկյան անգամ չեմ կասկածում, ասեմ ավելին, հիմնավոր կասկածներ կա, որ իրենք շատ ավելի վատ քայլերի են պատրաստ դիմել։ Երեք չի ասեց, ինչ հրամայում եմ ես իմ հեղինակազրկված ազգային անվտանգության ծառայության իմ ցանկությունները կատարել ու կատարում եմ, պետք է կատարի, բա ինչ պետք է անի։ Որ հայը կանգնում է Նիկոլի, այսինքն Թուրքիայի ու Ադրբեջանի ճանապարհին, իրենց ճանապարհի ընկալումը միայն մեկն է, Հայաստանի պետության չգոյությունը, այդտեղ սկսում են բռնաճնշումները։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը նույնպես չի բացառում, որ այս ամենի միջոցով իշխանությունը հող է նախապատրաստում վեհապարի վեհարանից հեռացնելու համար։ Ասում է, Օվերտոնի պատուհանը բացված է։ Եթե սրանց մի քանի 2-3 տարի առաջ նույնիսկ ցարկավագի ձերբակալություններ անհնար բան թվում, հիմա արդեն արքեպիսկոպոսներ, թեմերի առաջնորդներ, դիվանապետ, այսինքն ոչ միայն սովորական եպիսկոպոսներ չեն կալանավորված անձինք, թեմերի առաջնորդներ են, դիվանապետն է Մայրաթորի։ Այսինքն դրանից Ցենկոմ միայն վեհապարն է մնում, այո, ուրիշ ավելի բարձր մակարդակի հոգևորականներ չկան։ Արժե Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանը պայքարի կոչ է անում ամեն մարդու, ամեն քաղբանտարկյալի համար, սակայն պայքարը չպիտի կրի էպիզոդիկ բնույթ։ Եթե բավարար պայքար լիներ, այսօր չէր լինի 4-րդ սրբազանը։ Եթե հիմա չպայքարենք, ջանքերը չմեկտեղենք եւ դա չդարձնենք մեր 24 ժամյա խնդիրը, ելի մի ցավով պիտի մի արձանագրում անեմ, հաջորդը ուրիշ սրբազաններ են լինելու, ուրիշ քաղաքական գործիչներ են լինելու, ուրիշ լրագրողներ են լինելու, ընդհանուր մինչև վեհապար հայրապետ։ Դատավորի անուն ազգանունը կարդալիս անգամ պարզ է, թե վճիրն ինչպիսին է լինելու։ Ահա այսպիսին է ներկայիս արդարադատության վիճակը, կարծում են դատարանի դիմաց հավաքված աջակիցները։ Անահիտ Սարգսյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Այս ամենին զուգահեռ իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ եւս մեկ առատավոր երևույթ է փորձում սերմանել հասարակության մեջ։ Փաշինյանը հայտարարում է, թե գնում է միայն այն պատարակներին, որտեղ վեհապարի անունը չի հնչում։ Նախապես խնդրում են պատարակը մատուցող հոգևորականին զեղչել կաթողիկոսի անունը։ Համոզողը մի դեպքում կարող է ծանոթ լինել աշխատող կամ իր օգնականը, կախված է, թե ով ում է ճանաչում եւ ինչ անձնական կապեր ունի։ Փաշինյանն արդեն որոշել է, թե այս կիրակի որ եկեղեցում կմասնակցի պատարակին։ Դա Գյումրու Սուրբ Յոթ Վերք եկեղեցին է։ Ըստ փաստաբան Կարապետ Պողոսյանի, պատարակը մատուցելու է դրսից բերված ինչ-որ մեկը, ԱԱԾ աշխատակիցների օգնությամբ։ Տեղի քահանաներից բոլորի մուտքը արգելված է։ Տեր Գառնիկ քահանան պատարակ է մատուցելու ամենափրկիչում։ Սա կլինի ամենախայտառակ պատարակը, որը ամբողջությամբ կանցկացվի ուժայինների պնդաճակատության արդյունքում, գրել է Պողոսյանը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, որն այս օրերին Մարսելում է, խոսել է տեղի ունեցողի մասին։ Մարսելի Սրբոց թարգմանչած եկեղեցում հայտարարել է, որ խիստ մտահոգիչ է իշխանության որդեգրած հակաեկեղեցական քաղաքականությունը։ Մեր հայրենիքն ու հայոց եկեղեցին անցնում են դժվարությունների ու մեծ մարտահրավերների միջով։ Շարունակում են բաց մնալ արցախահայության իրավունքների պաշտպանության, Ադրբեջանում գերության մեջ պահվող հայորդիների ազատ արձակման ու չընդհատվող մշակութային ցեղասպանությունը կասեցնելու հարցերը, ասել է վեհապարը։ Եկեղեցին է, որ զորացնում է ամենքից դժվարությունների ու մարտահրավերների դեմ պայքարում։ Եկեղեցին սոսկ քարեղեն կառույց չէ, այլ հավատացյալ մեր ժողովրդի հավաքականությունն է։ Եկեղեցին դուք եք, սիրելի հավատավոր զավակներ, բարեպաշտ ձեր կյանքով ու աստվածահաճո ձեր գործերով։ Լիահույս ենք ժողովրդի միասնությամբ ու հավատքի շնորհիվ կհաղթահարվի այս փորձությունն ու կչեզոքացվեն չարամիտ այս ոտնձգությունները։
Մինչ վեհափառ հայրապետը ահազանգ է հնչեցնում Հայաստանի արտաքին եւ ներքին կյանքում առկա վտանգների մասին, Ալիևը ավելի է կոշտացնում հռետորաբանությունը։ Ադրբեջանական մշակութային ժառանգության վերականգնումն ու պաշտպանությունը Հայաստանում ադրբեջանական ժողովրդի օրինական պահանջն է, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Նրա խոսքով դա պետք է համընդհանուր արժեքները հարգելու, թշնամանքի էջը փակելու եւ ժողովուրդների միջև փոխըմբռնումը խթանելու համար։ Ալիևը նորից է խոսել այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի իրավունքների մասին։ Այսօր կարևոր է ակտիվացնել ջանքերը ապահովելու Հայաստանից բռնի տեղահանված ադրբեջանցիների վերադարձը։ Ի վերջո, վերադարձի իրավունքը մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներից մեկն է։ Այս իրավունքի ապահովումը նշանակում է ոչ միայն ֆիզիկական վերադարձ հայրենիք, այլև հոգևոր ամբողջականության, մշակութային ժառանգության եւ հասարակության պատմական հիշողության վերականգնում։ Իսկ ներքաղաքական կյանքում արդեն 5-րդ օրն է Հայաստանում դեռ շարունակվում են քննարկումները կառավարության հրապարակած բանակցային փաստաթղթերի վերաբերյալ։ Մինչ իշխանությունը այն ներկայացնում է որպես բացահայտում, նախկին 3 նախագահների ներկայացուցիչները պնդում են, որ Արցախը հանձնվել է պատշաճ բանակցությունների բացակայության հետևանքով։ Ում մեղավորությունը փաստաթղթավորվեց, ներկայացնում է Անիա Բաղյանը։ Փաշինյանը հայաթափեց Արցախը, Փաշինյանը հանձնեց Արցախը։ Իր թույլտվությամբ օկուպացրեցին Հայաստանի սուվերեն տարածքները։ Կառավարության էջում տեղ գտած բանակցային փաստաթղթերը դրանց ապացույցն են, նշում են 3 նախագահների ներկայացուցիչներն էլ։ Իր հրապարակած փաստաթղթերը հենց փաստաթղթավորել են այն կարգավիճակը, որ ինքը ունի, դավաճանի կարգավիճակը, ապացուցելով, որ սա քաղաքական գնահատական չի, սա պատմական, իրավական գնահատական է դառնալու նաև, որովհետև նախորդ 30 տարիների ընթացքում Արցախը եղել է հայկական եւ Արցախի իրավական կարգավիճակը եղել է միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Փաշինյանը մերժել է բանակցելու հնարավորությունը, ընդգծում է Լևոն Զուրաբյանը։ Նա մի քանի արկածախնդրության է գնացել, որով էլ հրահրել է 44-օրյա պատերազմը։ Դրանցից մեկը ՀՀԿ Միսկի խմբի 2019 թվականի առաջարկը մի կողմ դրած Ստեփանակերտի հրապարակում արված հայտնի հայտարարությունն էր։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հաջորդը հունվարին Կապանում հրավիրված ասուլիսներ։ Շուրջ 5 ժամ տևած ասուլիսին Փաշինյանը դիմել էր Արցախի նախագահներին, բանակցային փաստաթղթերի վերաբերյալ կարծիք լսելու համար։ Զուրաբյանը կարծում է՝ միտումնավոր քայլ էր, որին հաջորդել էր նախագահների գրառումները անհամաձայնության վերաբերյալ։ Այն սրեց վիճակը։ Հաջորդ արկածախնդրությունը Տավուշյան մարտերին հաջորդած հայտարարություններն էին։ Ու մենք կհաղթենք։ Եվ ուրեմն, գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցե Արցախի Հանրապետությունը։ Դիվանագիտական լռությամբ ու սադրիչ քայլերով Փաշինյանը լեգիտիմացրեց 44-օրյա պատերազմի մեկնարկը, նշում է ՀԱԿ փոխնախագահը։ Արցախի կորուստը, պատերազմը, հետագա 10 բախումները Ադրբեջանի հետ, մեր ստրատեգիական բարձունքների կորուստը, եւ այս չդադարող է բանի կապիտուլյացիայի այս գործընթացի միակ պատասխանատուն դա Նիկոլ Փաշինյանն է եւ դրանք բոլորը հետևանք են իր ստոր, անբարոյական, տգետ եւ պատեհապաշտ քաղաքականության։ Փաշինյանի լարած թակարդը հակառակ էֆեկտն է ունեցել, կարծում է Գեղամ Մանուկյանը։ Տարիներ շարունակ ձգձգեցին փաստաթղթերի հրապարակումը, գիտակցելով, որ հրապարակման դեպքում իրենց քայլերն են բացահայտվելու։ Հայտնի խոսքը, հետաքննության մեջ ամենակարևորը, որ ինքդ քո վրա դուրս չգաս։ Իսկ այս փաստաթղթերի հրապարակումը թեև իշխանությունը կազմակերպել էր մեծ քարոզչական արշավ, բոլոր պատգամավորները իրենց պարտավորություն էին համարում շեֆի ասածը կրկնել, բայց վկայեց, որ իրականում բոլոր բանակցային փուլերում էլ դիտվել է արցախայության կամ արտահայտությունը, Արցախի կարգավիճակը, արցախայության կողմից Արցախի կարգավիճակը որոշել է որպես բանակցությունների հիմք։ Զավեշտ են որակում զրուցակիցներս ԿՊԱ-ականների բացատրությունը, թե ինչու չեն արձագանքել Միսկի խմբի 2019 թվականի առաջարկին։ Հայաստանը տեսել է այսքան ծերմագիրը 2018 թվականի իրավիճակի եւ գնահատման փուլում է եղել։ Հայաստանը ստանում է այդ առաջարկները 2019 թվականի ապրիլին եւ հունիսին եւ միջև ընդհուպ
2020 թվականի սեպտեմբերի 27-ը, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա եւ Ղարաբաղի վրա, գտնվում է գնահատման փուլի մեջ։ Պատասխան չի տալիս։ Այսինքն, ինչքան ժամանակ է պետք, որ դու պատասխանես այս առաջարկներին։ Փաշինյանն ու իր թիմը չեն հասկացել բանակցային օրակարգից ու ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահներին են խնդրել ծանոթացնել, բացատրել նրան, ասում է Գեգամ Մանուկյանը։ Խառնել է ամբողջ բանակցային տրամաբանությունը, վանել է Մինսկի խմբի համանախագահներին եւ Հայաստանը ի տարբերություն բանակցային նախորդ բոլոր process-ներին հալվես դարձել է անհասկանալի միջազգային հանրության համար, որը շատ ավելի ազատ է արձակել Ադրբեջանի ձեռքերը, որն էլ հանգեցրել է 20 թվականի ողբերգության։ Մանուկյանը կարծում է, հասարակությունն ամբողջությամբ չի պատկերացնում, թե ինչ վտանգների է տանում Փաշինյանը երկիրը։ Նա մերժում է խաղաղությունը, հրահրում է պատերազմ ու խոսում այսպես կոչված խաղաղության մասին։ Պատգամավոր Աննա Մկրտչյանին հետաքրքիր է, ինչու չհրապարակվեց Փաշինյանի եւ Ալիևի վերելակում հանդիպման խոսակցությունը, Պրահայում ձեռք բերված համաձայնությունները, ինչու Փաշինյանը չի հրապարակել բանակցային իր ժառանգությունը։ Անի Աբաղյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Երեք ազգային ժողովը այս տարվա վերջին նիստի ընթացքում քննարկել է նաև կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին օրենքը։ Օրենքի նախագծում կենդանիների քնեցման միջոցով սպանելը արգելող առանձին կետը չկա։ Կենդանասերներն էլ բողոքի ալիք են բարձրացրել։ Նախագիծն ազգային ժողովը ընդունել է առաջին ընթերցմամբ։ Դինգո թիմի հիմնադիր նախագահը մեծ այդ զրույցում ասել է, որ չեն հանձնվելու, մինչև վերջ նախագիծը չփոփոխվի։ Այդ դեպքում մենք կարող ենք մի բառով նշել կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը արգելվում է, բայց նշում ենք, չէ, կրակելը, խեղելը, վառելը, կախելը, ինչու ենք այդ բոլորը նշում, որպեսզի հետո երկիմաստության հարց չառաջանա։ Իսկ սուր շնչառական վարակներն ակտիվ փուլում են, շրջանառվում են ռինովիրուսի, բոկավիրուսի, ադենովիրուսների, պարագրիպի հարուցիչները, կորոնավիրուսային հիվանդության հարուցիչներ, նաև H3N2 վիրուս։ Հայտնում է Առողջապահության նախարարությունն ու հորդորում սուր շնչառական վարակներով եւ գրիպով չհիվանդանալու, բարդություններից խուսափելու համար պատվաստվել սեզոնային գրիպի դեմ, դիմելով պոլիկլինիկա։ Գրիպի դեմ պատվաստումը նվազեցնում է գրիպով հիվանդանալու հավանականությունն ու կանխարգելում հիվանդության բարդությունները։ Սակայն պատվաստումը չի կարող նվազեցնել այն վնասը, որը հասցնում է մայրաքաղաքի աղտոտված օդը, որը անհանգստացնում է քաղաքացիներին։ Քաղաքապետարանը շարունակում է խոսել լուծումների մասին, բայց խնդիրը լուծում չի ստանում։ Իմ գործընկեր Սվետլանա Պետրոսյանն ուսումնասիրել է աշխարհի փորձը, որ երկրներն են հաջողել այս գործում եւ որ օրինակները կարող են գործածել մեր երկրում, դիտենք ռեպորտաժը։ Սա Երևանն է, մեր վարդագույն քաղաքը։ Ես հիմա գտնվում եմ քաղաքի այն հատվածում, որտեղից առաջ Արարատի ճկնաղ տեսարանն էր բացվում։ Ինչպես տեսնում եք, լեռը այսօր չի երևում։ Պատճառը մառախլապատ եղանակն է, թե օդի աղտոտվածությունը դժվար է ասել։ Պարզ է միայն մի բան. Երևանի օդի աղտոտվածության աստիճանը հատել է վտանգավոր սահմանը։ Որ ավելի լավ պատկերացնեք, օրերս Երևանի օդի աղտոտվածության մակարդակը այնքան է բարձրացել, որ եղանակի հավելվածը խորհուրդ է տվել դուրս չգալ եւ չքայլել։ Երևանում խնդրի լուծումը դեռ չեն գտել։ Օդի աղտոտվածությունը այսօր դարձել է գլոբալ մարտահրավեր, որը զգում է ողջ աշխարհը։ Աշխարհի զարգացած քաղաքներում օդի աղտոտվածությունն այսօր նույնքան կարևոր է համարվում, որքան անվտանգ փողոցները կամ որակյալ տրանսպորտը։ Հասկացել են, եթե չկանոնակարգեն մեքենաների հոսքն ու չավելացնեն կանաչ տարածքները, քաղաքներում շնչելու օդ պարզապես չի մնա։ Այդ մեղմ ասած վտանգավոր կանխատեսումներից խուսափելու համար տարբեր քաղաքներ համարձակ լուծումների են գնացել։ Օրինակ Լոնդոնը, Նյու Յորքը, Փարիզը, Մադրիդը, Տոկիոն հաղթահարել են օդի աղտոտվածության խնդիրը ընտրելով միասնական համակարգված մոտեցումներ։ Լոնդոնն օրինակ տարիներ առաջ ստեղծել է ուլտրացածր արտանետումների գոտին։ Դրա իմաստը պարզ է. եթե մեքենադ շատ է աղտոտում օդը, մուտքը դեպի քաղաքի կենտրոն կամ արգելված է, կամ էլ շատ թանկ։
Սկզբում մարդիկ դժգոհում էին, սակայն մի քանի տարի անց օդի աղտոտվածության մակարդակը քաղաքի կենտրոնում նվազեց շուրջ 40%-ով։ Ամերիկյան Լոս Անջելեսը տարիներ շարունակ խստացրել է օդի վերահսկողությունը, քչացրել մեքենաների արտանետումները, ներդրել էլեկտրական ավտոբուսներ։ Արդյունքում 20 տարվա մեջ օդի որակը զգալիորեն բարելավվել է։ Բրյուսելում ու Փարիզում էլ շաբաթվա որոշ օրերին քաղաքի կենտրոնում մեքենաների մուտքը պարզապես արգելված է։ Եվրոպական այդ քաղաքներում այդ օրերին ոչ թե մեքենաներ են սլանում, այլ հեծանիվներ։ Փարիզում նաև խոստացել են մինչև 2030 թվականը ամբողջությամբ արգելել դիզելային շարժիչով մեքենաները։ Իսկ Բերլինում մեքենաները, որոնք ցանկանում են մտնել քաղաքի որոշ գոտիներ, պետք է ունենան հատուկ կանաչ քարտ։ Այդ քարտը տրվում է միայն այն ավտոմեքենաներին, որոնք բավարարում են եվրոպական էկոստանդարտները։ Կոպենհագենում զարգացած է հեծանվային մշակույթը։ Բնակչության 50%-ից ավելին աշխատանքի է գնում հեծանիվով։ Դանիայում իշխանությունը ի տարբերություն Հայաստանի պարզապես չի նստում հեծանիվ ու բոլորին հորդորում անել նույնը։ Այնտեղ հեծանիվ վարելը խրախուսում են ոչ թե կոչերով, այլ անվտանգ ճանապարհներով, հատուկ նախագծված ենթակառուցվածքներով եւ հստակ օրենսդրությամբ։ Մասնագետները փորձում են աշխարհում օդի աղտոտվածությունը մեղմել նաև արհեստական սարքերի միջոցով։ Հատուկ մեխանիզմով աշխատող այս սարքերը, որ կոչում են քաղաք ծառեր, ստեղծել են գերմանացի գիտնականները։ Դրանց մեջ տեղադրված են ֆիլտրող գործիքներ ու ծառի փոքր ճյուղեր։ Մեկ քաղաք ծառը թթվածնով կարող է ապահովել այնքան մակերես, որքան հարյուրավոր ծառեր միաժամանակ։ Քաղաք ծառերն առաջինը փորձարկվել են Իտալիայում։ Օդի աղտոտվածության դեմ պայքարող սարքեր են ստեղծել նաև Բելգիայում ու Նիդերլանդներում։ Ավելին, որոշ մասնագետներ առաջարկում են անգամ շիրմաքարերը փոխարինել ծառերով, բայց այս ու նման օրինակ գաղափարները դեռևս մասսայական կիրառություն չեն ստանում։ Իսկ Չինաստանում պայքարն այլ ուղղությամբ է ընթանում։ Պեկինում, որտեղ տարիներ շարունակ շնչելը դժվար էր դարձել, իշխանությունը սկսեց փակել ածխով աշխատող գործարանները, փոխել ջեռուցման համակարգերը եւ պարտադրել գործարաններին կտրուկ նվազեցնել արտանետումները։ Մի քանի տարվա ընթացքում Պեկինի երկինքը փոխվել է այնքան, որ տեղացիներն այն անվանում են կապույտ երկնքի վերադարձ։ Սկանդինավյան երկրներում մոտեցումը բարդ, բայց արդյունավետ է։ Նրանք մեծապես անցել են վերականգնվող էներգիայի։ Նորվեգիայի մայրաքաղաքը օրինակ արդեն մշակել է ծրագիր, ըստ որի քաղաքը պետք է կլիմայականորեն չեզոք դառնա, գրեթե առանց վնասակար արտանետումների։ Աշխարհի փորձը ցույց է տալիս, որ խնդիրը լուծելի է, եթե կիրառվում են համադրված տրանսպորտային, քաղաքաշինական, էներգետիկ եւ կառավարման ոլորտների համատեղ բարեփոխումներ։ Սվետլանա Պետրոսյան, Նոնա Գևորգյան, Մհեր Դավթյան, ABC Media։ Միջազգային լրահոսից Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը հեռախոսով զրուցել է Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովի հետ։ Կառավարությունների ղեկավարները քննարկել են ռուս-ադրբեջանական առևտրատնտեսական եւ գիտատեխնիկական գործակցության հարցեր։ ԱՊՀ շրջանակում փոխգործակցության խորացումը հատուկ ուշադրություն դարձնելով արդյունաբերական, էներգետիկ եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ոլորտներում համատեղ նախագծերին։ Զելենսկիի գլխից թագը չէր ընկնի, եթե Լեհաստանով անցնելիս հանդիպում խնդրեր նախագահի հետ։ RMF24 ռադիոկայանի եթերում հայտարարել է Լեհաստանի արտաքին գործերի նախարարը։ Միաժամանակ նախարարը քննադատել է Լեհաստանի նախագահին Ուկրաինայի իշխանությանն ուղղված պահանջի համար։ Նավրոցկին հայտնել էր, որ Ուկրաինայի իշխանությունը պետք է երախտագիտություն հայտնի իրենց տրամադրած օգնության համար։ Ավելի վաղ հաղորդել էին, որ Լեհաստանը ցանկանում է ընդլայնել ԵՄ3-ը Ուկրաինայի հարցով խաղաղության բանակցություններին մասնակցելու համար։ Եվ վերջում Netflix-ը 82.7 միլիարդ դոլարով գնում է Warner Bros. Discovery-ին, ներառյալ HBO Max եւ HBO կինո եւ հեռուստաստուդիաները։ Ընկերությունը հայտարարել է, որ այս գործարքը միավորում է լավագույն հոսքային ծառայությունն ու Warner Bros.-ի դարավոր ժառանգությունը։ Warner Bros.-ի սերիալներն ու շոուները, ներառյալ Մեծ պայթյունի տեսությունը, Սոպրանոները, Գահերի խաղը եւ DC Comics-ը այժմ կկարողանաք դիտել նաեւ Netflix-ում։
Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ ABC լուրերը կրկին եթերում կլինի վաղը ժամը 12-ին, տաղավարում կաշխատի իմ գործընկեր Սվետլանա Պետրոսյանը։ Ես Գառնիկ Թավյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար, մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, բարի գիշեր։